Nabız için şey mi? Perto var ya, mekıdağra çine kalmıyor, mekıdağra ver çine mekıdağra. Bir başta giyarınız. Ama böyle bir şey yok. Herkes sevilmesiz. Farklı farklı postur kalmıyor. Ömer siteyi yastı basmaz. Ömer meşiteyi yastı yasız. Kötürüm ötürü sosyal selamın tarihsiz mes. Nekel mesle herkes kalmıyor. Geçiyor mesle. Dürte. Öfesi diyarca ödülüm. Kursi ötürü sosyal. Kocaman parlayabını çalışırım kalmıyor. Kuma ötürü sosyal. Kuma ötürü sosyal. Kuma ötürü sosyal. Sus korktu resul o mehkan ki resul basmış kalıyorsunuz. Dünyasın aşkı için kasvet bir şey serpildi. Bir yere bir mesaj kılıcı ağrıca mesaj Antel basın ve kansan bu yete düz zafobes inç benasmen kalan tabi kaderefet kılıcı. Այս օրվա դասը քննում ենք, որ հնարավոր է, որ ձախողվենք։ Հնարավոր է։ Ուրեմն ինչի՞ր կքննենք, որ հնարավոր է, որ ձախողվենք։ Այսօր թեմայի մեջ կա առակած 28-ը գլուխը։ Եկեք կարդանք առակացի 28-ը, ու տեսնենք։ Այստեղ ինքը վերցնում է միայն 28-ի 13-ը։ Իչ հանցանքները ծածկողը հաջողություն չի գտնի, բայց դրանք խոստովանողը ու մեկտեղ թողնողը ողորմություն կգտնի։ Բայց եկեք մենք մի հատ ընդհանուր 28 գլուխը կարդանք այսօր։ Հոժար է։ Հարկ ես Տեր Աստվածը, ամեն։ Անբարիշտը առանց մեկից հալածվելու կփախչի, բայց արդարները առույգ այլուսի պես թաջասիս կլինեն։ Ինչի՞ն։ Այո, երբ Աստված սրտիդ մեջ այդ երկյուղը դրեց, դու չես կարա դրան դիմանաս։ Երկրի հանցանքով նրա իշխանները շատ կլինեն, բայց նրա վիճակը իմաստուն ու գիտուն մարդու ձեռքով շատ ժամանակ կդիմանա։ Ինչ է։ Երկիրը կարա հանցավոր։ Հանցավոր, հանցավոր երկրի, ավի։ Հա։ Ո՞նց։ Մարդու միջոցով։ Այո, մարդու միջոցով։ Ու ասում այդ ժամանակ իշխանները շատանում են։ Սա դառնում են իշխանական սերունդ, էլի։ Բրանիկ չի մնում, բայց ասում եմ, գիտուն և իմաստուն մարդու ձեռքով շատ անգամ դիմանում այդ երկիրը, ոչ թե այդ իշխանների շնորհիվ, ահաթով շատ անգամ։ Աղկատները զրկող չքավոր մարդը հացի կարոտություն բերող հորդահոս անձրևի պես է։ Աղկատները չքավոր մարդը։ Հա, այո։ Երբ կարա հորդահոս անձրևը հացին վնաստա։ Քշիտան է։ Այն ամենահասած ժամանակ։ Տաու լցնի գետին։ Հա։ Լեցուն հասկը, որ դու պետք է քաղես ամբարդ բերես, կարա հենց անի հողին հավասար։ Կամ մինչև այդ ժամը փոճան, հələ արդեն տվելա որ դիմի կարա վառը սարսափի նոր ցավասեր մոտ բանով տանի։ Էդի հերերն է։ Հորդահոս անձրևը, որ լավ ջրարի անձրև է գալիս, մինչև այդ պահերը արդի համար այդ ջրարի անձրևը հարցանիքա։ Մեծ մասամբ արտերը, օրինակ հենց Հայաստանում վերցնենք, անջրտի օղեր։ Հա։ Պարկելը չի մենակ, այն հասկը, որ լիքն է, որ պետք է քաղվի, դրա համար Աստված ասում է, եթե իմ կարգի կանոնի մեջ մնաս, առաջի վերջի անձրևը ժամանակին կտա։ Եթե ան ժամանակ անձրևն է, որ փոխանակ դու հասկը հավաքես, ինքը լեցուն այդ անձրևը տալիս է, այդ հասկ ասածը, որ արդեն հասուն ծորեն է, լրիվ թափով կրծնում է։ Օրենքը մեր ժողները անբարիշներին են գողում, բայց օրենքը պահողները նրանց դեմ են կենում։
Ինչի է օրենքը մեր ժողանբարիշտ ինգով։ Ինչ նման մեկ դա։ Անբարիշտ ինչա կար կանոն օրենք չունեցո։ Սա խաղալ են նրանց լոցը չեն կարի լուսի որ։ Այո։ Ինչա սիրում են անբարիշտություն։ Չար մարդիկ իրավունքը չեն հասկանում, բայց տիրոջ քնտրողները ամեն բան հասկանում են։ Չար մարդը որ հասկանա ուրիշ իրավունքին չի կապվի։ Քիչանում չի։ Այո։ Չէ իրավունքը պատկանում է։ Այո։ Իր կատարելության մեջ քայլող աղքատը ծուր ճամփիկի մեջ քայլող հարուստ մարդուց լավ է։ Այո։ Օրինակ աղքատ Ղազարոսը ոչ մեկը իր երկրավոր կյանքին երանի չտվեց։ Բայց ինչ եղավ, կատարելության մեջ էր քայլը, մարդը գնաց Աբրահամի գոքը նստեց։ Օրենքը պահողը իմաստուն տղա է, բայց շրայլներին բարեկամ եղողը իր հորը ամաչեցնում է։ Ինչ կապ ունի օրենքը եւ շրայլների բարեկամ լինելը։ Օրենքը պահողը դա այսինքն իմաստություն, ստղա տարածուն է երիտասարդական, երիտասարդ շրջան։ Հա, երիտասարդ շրջանն է, որ երիտասարդ շրջանում եթե օրենքը պահումը իմաստուն տղա, իմաստունը կմեծանա։ Բայց շրայլների բարեկամ եղողը իր հայրը կամաչեց է, շրայլությունը որ հաշվինա շրայլությունը, որովհետև ինքը չի քարտնել։ Իսկ որ փողը տեսնում ենք, այդ պապայի բարեկը ոնց է ծախսում։ Համ ծախսելը կարգ ու կանոնի օգտակարության համար չի, հա։ Իր ստացվածքը տոկոսով եւ աշխով ավելացնողը այն աղքատին ողորմություն անողի համար է հավաքում։ Այո, Աստված չի թողելու այդ փողերը մարսին։ Նա որ օրենքին ուշադրություն չանելու համար փակում է իր ականջը, նրա աղոթքը անգամ պիղծ է։ Նա որ օրենքին ուշադրություն դարձնելու համար փակում է իր ականջը։ Ինչի՞։ Որտե՞ղ օրենքը իրան դեմ է։ Դեմ մարդու ինք օրենքն է իրան դեմ։ Ինքը դրա համար ականջն է, ասում օրենք իրան դեմ։ Այսինքն երբ ես այդ օրենքի դեմ իմ ականջները փակում եմ, բնականա չեմ էլ կատարում։ Ես բանը գողանա, բայց հա, Աստված ասում է իմ աղոթքը էլի լավ չեմ լսել, ես Աստվանը հետո կլսեմ Աստծոնը։ Իվերջո աղոթքը ինքը էդ էդ անձի օրենքը։ Ահա այդ վիճակով իմանաս դու իղծ վիճակի մեջ ես։ Նա որ ուղիղներին չար ճանապարհի մեջ է առաջնորդում, իր փոսի մեջ ինքը պիտի ընկնի, սակայն արդարները բարիք պիտի ժառանգեն։ Ուրեմն կան մարդիկ, որ դիտավորյալ ուզելի են ուղիղներին չար ճամփեքի մեջ տանեն, չէ՞։ Ինքը կընկնի, բայց արդարները պիտի բարիք ժառանգեն, ինչի՞։ Եթե մեր ծուր ճամփեքով տանողները ցույց են տալիս, թե այդ ճամփեքը ինչ օգտակար է։ Իրանք ընկնում են, բայց այս արդարները բարիքներ են շարանգում, ինչի՞ չէ։ Որը իրանք հենց առաջնորդում են, առաջնորդը պետք իրանք ունենա, տեսնում որ իրան առաջնորդումը փոստն է, դա ինքը պաշտպան է, թե արդարը չեխերքում է չի գնա ճանապարհով։ Հարուստ մարդը իր աչքերին իմաստուն է երևում, բայց հանճարեղ աղքատը նրա անմտությունը Երևան է անում։ Երբ արդարները ուրախանան, մեծ փառք կլինի, բայց երբ անբարիշտները բարձրանան, մարդ կփնտրվի։ Ինչ կա։ Չէ, մարդը պահմտի ասում, ընտրվի։ Հա, այս տակն է կպահվի ա գրված։ Չունենք դեթան մարդիկ։ Հա, նոր մարդիկ։ Այսինքն կփնտրվի ո՞նց։ Իրանք ուզում են այդ մարդ եղածներին վերացնել, բայց դի փնտրեն, որ վերացնեն։ Իր հանցանքները ծածկողը հաջողություն չի գտնի, բայց դրանք խոստովանողը
ու մի կողմ թողնողը ողորմություն կգտնի, էսի մեր դասին է հենց վերաբերվում։ Միշտ վախեցող մարդը երանելի է, բայց իր սիրտը խստացնողը չարիքի մեջ պիտի ընկնի։ Որ վախը այս վախը Աստծուն վերաբերյալ վախը։ Այո։ Մնացած վախերը կեցցի։ Այո։ Միշտ վախեցող մարդը, առաջին միշտ Աստծուն վախեցող մարդը, ոչ թե մարդը երանելի է, բայց իր սիրտը խստացնողը չարիքի մեջ պիտի ընկնի։ Աղքա ժողովրդի վրա իշխող ամբարիշտը մռնչող այրուցի և անհատ արջի կնմանդի։ Այրուցը երբ է մռնչում։ Սոված, իսկ արջը հակտանի կհոտացնի։ Տասը մարդող ունի ձերը կպշրի ու կտանի, որ ամբարի կհոտել։ Հիմա այս ամբարիշները այս իշխանություն որ տվեցի սովա, բանը ժողովրդերն խոսքը չէ սովածին, որ իշխանություն տվեցի քեզ էլ ուրի։ Խոհեմություն չունեցող իշխանը շատ զրկանքներ կանի, բայց ագահությունից զզվողը իր կյանքը կավելացնի։ Այո, խոհեմություն չունեցող իշխանը զրկանքների կգնա, կասի ինչ արել է, որ մենակ ինքը։ Արյունապարտ մարդը մինչև գուբը կփախչի, թող մեկը չպաշտպանի նրան։ Երբ մեկի վրա արյուն կա, գուբը ո՞րն է։ Դժոխք։ Դժոխք, այո, ասում եմ, եւ մեկն էլ թող չպաշտպանի նրան, ինչի՞։ Չես կարող։ Այն մյուսն էլ կլինի այն մեկին կսպանի։ Կատարելության քայլովը փրկություն կգտնի, բայց թուր մարդը, որ երկու ճամփով է քայլում, դրանցից մեկի մեջ կընկնի։ Երկու ճամփով։ Այո, ի՞նչ է նշանակում երկու ճամփով քայլել։ Պետք է պղծությունով կգնա, պետք է սրբությունով կգնա, բայց ասում եմ, մեկն ու մեկ ճամփի մեջ կկորի։ Այդ գավչ վիճակն է։ Բայց կատարելության քայլովը փրկություն կգտնի։ Երկրագործը հացով պիտի կշտանա, բայց դատարկ մարդկանց հետևողը աղքատությամբ պիտի լցվի։ Ով ուզում է սեղի, վրանչպալ մարդ եղի, կուշտ ես լինելու, հաց է տալու Աստված, իսկ դատարկ մարդկանց հետևողն էլ պիտի աղքատանա։ Հավատարիմ մարդը շատ օրհնություններ կառնի, բայց հարուստ լինելու շտապողը անպատիժ պիտի չմնա։ Ստեղ հարուստությունը երկրային հարուստությունը։ Ինձ թվում այս օրհնությունները, որ Աստված քո տան մեջ առատություն է տալու, ինչ ուզելս ունենալու ես, բայց հենց դու ունգար հարստության հետևից պիտի պատժվես։ Ինչի՞։ Ես հաց մեզ համապազրով կենիս այսօր, իսկ հարստությունը ծորան համար է, ես հաց մեզ ծորան համար է։ Չէ, մենակ ծորան համար էլ չի, երբ մարդը հարստության մարմաճ է ունենում, ինքը կար, կանոն, օրեն, կարա շատ բաներ անտեսի, մենակ էլ փողն իրա ձեռնը։ Պետք է պանի սուտկասի, անցի հարազատունի տիրակների նարյով, միակ ասիտում բանիտ կարուսնի չէ։ Աչառություն անելը լավ չի, քանի որ մի պատար հացի համար մարդը կարող է հանցանք գործել։ Աչառություն ներկա հայերենով, հա, տարբերություն դնել։ Խտրականություն։ Խտրականություն, այո։ Չարաչ ունեցող մարդը հարուստ լինելու է շտապում և չգիտի, որ իր վրա աղքատություն պիտի գա։ Ի՞նչ է չար աչք։ Երբ մարդու աչքը չար։ Այդպես նախանձության պես, նախանձն է չար աչք։ Հա, ես որ խաչիկն ունեցավ։ Հա, ի՞նչ էլ անեմ, պիտի ի՞նչ անեմ, աղքատություն ցեցի պես է, իրանը պիտի գնասի։ Մարդ հանդիմանողը վերջապես շնոր կգտնի, լեզվով շողոքորդություն անողից ավելի, անգամ թշնամին շիտակ մարդու սիրում, շողոքորդությունը չի կարա դրա հետ մրցի։
նա որ իր հորն ու մորը կողոպտում է ու ասում հանցանք չի, նա ապականով մարդու ընկերն է։ Հպարտ սիրտ ունեցող մարդը կռիվ է հանում, բայց տիրոջը ապավինողը պիտի պարարտանա։ Իր սրտի ապավինողը անմիտ է, բայց իմաստության քայլողը պիտի ազատվի։ Աղքատին տվողը կարոտ չի մնա, բայց նրանից երես դարձնողը շատ անեծքներ պիտի առնի։ Եթե անբարիշտները բարձրանան, մարդիկ կպաղկվեն, իսկ եթե նրան կորսվեն, արդարները կշատանան։ Շատ լուրջ։ Էս ինչի ուզեցի, որը կարակ ասեք այսօր մեր երկրի վրա չի իրագործվում, դե միջարը։ Իրագործվել են ու իրագործում։ Բոլոր երկրների վրա։ Այո, մենակ դե երկրի չի, այսինքն բոլորը, բայց դեռ մի բան կա, մենք ուզանալես, իր սրտին ապավինողը անմիտ է, բայց իմաստության քայլողը պիտի ազատվի, իմաստության քայլողը, սրտին ապավինողը այստեղ մարդուց։ Օրինակ ասում են երկրաշարժ պիտի լինի, ես ասում եմ չէ, այս սրտիս մեջ անհանգստություն չկա, կարծես եթե իմաստուն լինեմ, այդ օրենքները կպահեմ, չարիքից կազատվեմ։ Չնայեմ մի քիչ, եթե հոգևոր առումով ենք նայում, ասեմ մարդուն կսիրտը, որ աստված ինքը բանան, եթե սրտիս եմ ապավինում այդ վիճակում, ես ճիշտ եմ ապրում, իսկ եթե նախորդ ես չեմ բանում ապրել իմ սիրտը, ինձ հազատս ախպեմ լցրել, ու ես ապավինում եմ պարզվանը կորստական, սրտիս երկակի բանի իմաստուն է, ես սրտին ապավինելու, երբեմն պետք է սրտիդ ապավինես։ Այո, եթե քո հույսը աստված է, ճիշտ ես։ Կարպեն։ Մակագրություն կարպեն։ Արին ընկեր է, 19-ի մանկությունիս ի վեր իմ վրա սնդայակի պես հսկով Անահիտ մորաքույրիս։ Կմաղթեմ առատ օգնություններ, իր քրոջ որդիի վերամշակած աստվածաշնչային ընթերցումով։ Ես իրա մշակած նաև։ Ինչ գիրք է ասում, էչ մի ասում տարգմանություն։ Ուրիշ տարգմանություն։ Ես գիրքը նվիրողն են էլ էլ վրադան։ Ուրեմն, հնարավոր է ձախողվել ես։ Այժմ, երբ արդեն այսքան կարդացել ենք, արդեն ժամանակն է դադար տալու և մտորելու։ Հնարավոր է, որ դուք առաջին անգամ եք հանդիպում աստվածաշնչյան այն պատկերին, որն աստված ակնկալում է հորից, և գուցե դուք ցնցված եք, այս երևույթն ա եղել ձեր մեջ, թե չէ։ Հնարավոր է, որ դու առաջին անգամ ես լսում, որ հայրը ըստ աստվածաշնչի, որ ինչ ձևով պիտի լինի։ Գուցե դու ասմաց հնցվել ես, որ դու ճիշտ չես ընկալ է հորկել պարը, մինչև էլ լսել է։ Հա։ Դու լը չես փորձալ։ Դու խելոք ես, ես գլխից սովորում։ Չափազանց հապճեք մի արձագանքեք, ժամանակ հատկացրեք խորելու, աղոթելու այս թեմայի շուրջը։ Խնդրեք, որ աստված այդ պատկերն ավելի հստակ դարձնի ձեզ համար։ Հավանաբար նախորդ հին գլուխները մեկ անգամ ևս ընթերցելը կօգնի ձեզ։ Եվ հիշեք մեղքի սահմանումը, որ Պողոսը տալիս է հռոմեացիների 3:23-ում։ Բոլորը մեղանչեցին և զրկված են աստծո փառքից։ Մեղ գործելը չի նշանակում պարտադիր միջար բան անել, էյապես այն գործում ու ապրվում է այնպես, որ աստված մեր կյանքից չի ստանում այն փառքը, որին արժան է ինքը։
նաև հիշել, որ տղամարդիկ հաճախ մեղավոր են թերացման մեղքերում, որը մեղանչելն է, ինչ-որ բան չանելու պատճառով։ Մեր կյանքում լինում են պահեր, երբ պետք է դատենք ինքներս մեզ։ Եթե անենք այս, ապա կարող ենք ստանալ այն ողորմությունը, որի մասին գրված է առաջին Կորինթացիների 11:31-ում։ Եթե ինքներս մեզ դատեինք, չէինք դատապարտվի։ Խոսենք այն երեք առաջնային ծառայությունների մասին, որ հայրն ունի իր ընտանիքի հանդեպ՝ քահանա, մարգարե և թագավոր։ Ստուգեք ձեր գործունեությունը այս ոլորտներից յուրաքանչյուրում և հետևյալ համապատասխան հարցերը ուղղեք ձեզ։ Առաջին. Որպես իմ ընտանիքի քահանա, արդյոք հավատարիմ եմ կանոնավոր կերպով ամեն օր նրանց համար բարեխոսելու մեջ։ Որքան հաճախ եմ Աստծուն գոհություն հայտնում նրանց համար, ընտանիքի համար։ Որպես մարգարե, ինչպես եմ Աստծուն ներկայացնում իմ ընտանիքին։ Արդյոք իմ ընտանիքին ներկայացրել եմ երկնային սիրող հոր պատկերը, թե ստիպված եմ գիտակցել, որ մեր հայր Աստծո պատկերը, որ ներկայացրել եմ ընտանիքիս, իրականում անհրապույր ծաղրանկար է։ Երրորդ, որպես թագավոր իմ երեխաների վրա արդյոք իշխել եմ սիրով ու խստությամբ համակցված կարգ ու կանոնով, որը նրանց նախապատրաստում է իրենց տեղը գրավելու հասարակության մեջ որպես պատասխանատու քաղաքացիներ։ Իմ զավակների համար սահմաններ եմ դրել արդյոք, որոնք նրանց պաշտպանում է այսօրվա աշխարհում գործող չար ուժերից։ Որն է քո արձագանքը այս հարցերին։ Արդյոք գիտակցում ես իսկապես, մեղանչել ես և զրկված ես Աստծո քարքից։ Դա հուսալքվելու և նահանջելու պատճառ չէ։ Աստված մեզ ցույց է տալիս մեր մեղքերը, որպիսի ոչ թե դատապարտի մեզ, այլ տանի մեզ դեպի այն բալասանը, որ խաչի վրա կատարած Հիսուս Քրիստոսի զոհով նա պատրաստել է մեզ համար։ Այս երեք հարցերն են մեզ համար կարևոր են, որոնք են այս հարցերով կկրկնի։ Օրինակ, հոր քահանայության ընթացքում ինքը պիտի բարեխոսելու ամենը պատրաստում երեխի վիճակի, կոմիցիան, մեղքերի համար թողություն խնդրի Աստծուց, որպես քահանան դի հանդես կա Աստված, և նա որպես արդեն մարգարե, որպես մարգարե, ուղորդի արդեն իրան երեխեքի ճանապարհ, հարթի, որևէ մի ճանապարհ հարթի իրան երեխեքի համար է։ Եվ որպես թագավոր ինքը պետք է վճռական ու վերջնական խոսք ունենա։ Դաստիարակով ինչ որ վերջնական վճռական։ Ես ուզում եմ հատկապես սա մի անգամ էլ կարդանք ու իմանանք, որպես թագավոր իմ երեխաների վրա արդյոք իշխել եմ սիրով ու խստությամբ համակցված կարգ ու կանոնով, որը նրանց նախապատրաստում է իրենց տեղը գրավելու հասարակության մեջ որպես պատասխանատու քաղաքացիներ։ Իմ զավակների համար սահմաններ եմ դրել արդյոք, որոնք նրանց պաշտպանում է այսօրվա աշխարհում գործող չար ուժերից։ Շատ լուրջ բան է։ Կամ երկրորդը, առավել լուրջա, երևի այստեղ ոչ մեկից չի հաջողվել իրական Աստծուն ներկայացնել մեր զավակներին։ Հա, իրական Աստծուն։ Մենք ներկայացրել ենք մեր հորինած Աստծուն։ Օղորմի Գարեգին առաջինին, ասում է, այս ժամանակին, այս Նիչեն
շատ անաստված փիլիսոփ է եղել, վերակացել հայտարարել է, ասում է այդ Լոնդոնում հրապարակ է եղել, ուրեմն Անգլիայի հողի վրա դու ինչ ուզենաս չես կարա ասես, կդատվես օրենքով, բայց եթե կանգնում ես այդ տաբուրետի վրա, ազատ ես, ինչ ուզում ես խոսա։ Ուրեմն որպեսզի դատից խուսափես, պետք է ես այդ տաբուրետի վրա ինչ ուզում ես ցույց տաս, ես վերակենում ասում եմ Աստված մեռել է։ Ուսա ասես կարկանում են դիտեն էլի դրա չար լեզուն, ինչ ասեն, ինչ չասեն, մի բանա վեր կենում, հավատացի արդ, շատ պարս, պրիմիտիվմը, ասում է, միշտ չէ, քո հորինած Աստվածը կարող է մեռնի, բայց երկինք երկիր արարող Աստվածը երբեք չի մեռնի, ու ասում է, բոլորը մտածում են, հիմա միշտ չեն, կգա սրան մի պատասխան կտա, էն են տենում, էսի գլուխը կախած անհայտանում է, ինչի մտածում է, բա որ հանկարծ մի ուրիշ բան էլ խոսի ավելիս ու կան լսի ինչ ասի։ Եկեք այստեղ մի պահ կանգ առնենք, ով կուզի աղոթենք այս թեմայի շուրջը, որպես քահանա եթե թերացել ենք, որպես մարգարե եթե թերացել ենք, որպես թագավոր, մեղական Աստված ջնջի մեր հանցանքները ու գնանք առաջ։ Որդ սիրպոքան համգամ են, Տեր Իսուս Քրիստոս, շնորհակալ ենք Տեր Աստված, քո խոսքի համար, քո խրատների համար, քո օրենքների համար, այո Տեր Աստված, ես ու իմ հավատակից եղբայրները քո առջև կանգնած խնդրում ենք և աղաչում ենք քո աստվածային ողորմությունը մեր վրա Տեր, խոստովանում ենք Տեր, որ իրոք որպես ընտանիքի հայր, որպես առաջնորդներ, մենք շատ ենք թերացել մեր պարտականությունների, պարտավորվածությունների մեջ, մեղակ ես Տեր Աստված, օգնի, որ որպես քահանա անդադար աղոթքի մեջ լինենք, բարեխոսությամբ կանգնենք քո առջև մեր ընտանիքի բոլոր անդամների համար Տեր Աստված, նաև որպես մարգարե Տեր Իսուս, օգնի, որ կարողանանք ուղղորդել, առաջնորդել քո պատվիրանի, քո կամքի համար մեր ընտանիքները, և որպես թագավոր քո աստվածային օրենքը միշտ իշխի, քո Սուրբ խոսքի կանոնով մեր վարվեցողությունը վերընդդիրը ամեն բան քեզանով բովանդակվի։ Դու մեզ ես բոլոր թերացումների ես մեղքերի անցանքների մեջ ներես Տեր Աստված, ողորմություն անես, բժշկես այս ու հետ ուղվելու, շտկվելու և իրոք այնպիսի հայր լինենք, ինչպես դու ես ուզում Տեր Աստված, ինչպես քո խոսքը նա ուզում, այդպես մեր ընտանիքների մեջ վարվելու ամենքի շնորհք է ողորմությունները Հիսուսի անունով է կնդրում, արքես, ամեն։ Երկու պարս քայլ, Աստծո պարս պահանջը գրված է առաջին Հովանես 1:19-ում, եթե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է ու արդար, որ մեր մեղքերը ների մեզ ու մեզ մաքրի ամեն անիրագությունից։ Ճանաչում եմ 1:19-ը, 1:9-ը։ 1:19-ը, 1:9-ը։ Երբ անկեղծորեն ընդունում ու խոստովանում ենք մեր մեղքերը Աստծուն, նա ոչ միայն ներում է մեզ, այլ նաև մաքրում է մեզ մեղքի ու ձախողման զգացումից, ու մեզ մաքուր խիղճ է տալիս։ Բժշկությունը ավարտելու համար ևս մեկ քայլ կա, որը պետք է կատարենք։ Մեր անձնական հարաբերությունները նման են երկու ճառագայթի, ինչպես խաչի պատկերում, մեկը ուղահայաց և մեկը հորիզոնական։ Ուղահայաց ճառագայթը ներկայացնում է մեր փոխհարաբերությունը Աստծո հետ, հորիզոնական ճառագայթը ցույց է տալիս մեր փոխհարաբերությունը այլ մարդկանց հետ։ Ըստ հերթականության, առաջին քայլը Աստծո հետ մեր փոխհարաբերության մասին փոխարն է, նրան խոստովանելով մեր մեղքերը և ստանալով նրան ներումը։ Երկրորդ քայլը մարդկանց հետ մեր խնդիրները հարթելն է, մեր մեղքերը խոստովանելով նրանց։
Այս պահանջը գրված է Հակոբոսի 5:16-ում. Իրար խոստովանեցեք ձեր հանցանքները եւ իրար համար աղոթք արեք, որ բժշկվեք։ Արդարի աղոթքը շատ զորավոր է ներգործում։ Միմյանց մեր մեղքերը խոստովանելու կարիքի մասին չափազանց քիչ է խոսվում արդի եկեղեցիներում։ Հետևաբար քրիստոնեական շատ խմբերի մթնոլորտը թունավորվում է չխոստովանված մեղքերով եւ վիրավորանքներով ու դառնությամբ, որոնք այդպես էլ չեն լուծվել։ Սա խաթարում է Սուրբ Հոգու գործը։ Ջոն Ուեսլին իր ամսագրում գրեց, որ մեթոդիստական ամենահաջողակ համայնքներից մեկը սկսել է իր աճը մոտ 10 հոգուց բաղկացած մի խմբից, ովքեր համաձայնվել էին ամեն շաբաթ հանդիպել եւ միմյանց խոստովանել իրենց մեղքերը։ Առաջին Հովանես 1:7-ում առաքյալը շարադրում է շարունակական հոգևոր մաքրության առաջնային նախապայմանը։ Ինչ է շարունակական մաքրություն։ Եթե լույսի մեջ մանգանք, ինչպես որ նա լույսի մեջ է, ուրեմն հաղորդություն ունենք իրար հետ, եւ նրա որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ մաքրում է ամեն մեղքից։ Լույսի մեջ մանգալը ենթադրում է անկեղծ եւ բաց լինել միմյանց հանդեպ։ Բոլոր բայերը շարունակական ժամանակով են դրված։ Եթե շարունակաբար մանգանք, շարունակաբար հաղորդություն ունենք, արյունը շարունակաբար մեզ մաքրում է։ Այլ կերպ ասած, Հովանեսը շարունակական կենսակերպ է նկարագրում։ Այսինքն մեր քրիստոնեությունը ամեն օր դերակալիք ունի, ամեն օր այս ձևով պիտի ապրեն։ Այս նախապահինանը վերաբերում է հաղորդություն ունեցող բոլոր քրիստոնյաներին, սակայն նախ եւ առաջ քրիստոնյա ընտանիքին։ Սա էլ իր հերթին հատուկ պատասխանատվություն է դնում յուրաքանչյուր ընտանիքի հոր վրա։ Հայր, ով խոստովանել է։ Ենթադրենք դուք կատարել եք առաջին քայլը։ Ձեր մեղքերը խոստովանելով Աստծուն, այժմ անհրաժեշտ է կատարել երկրորդ քայլը։ Ձեր մեղքերը խոստովանելով ձեր ընտանիքի անդամներին, նախ քո կնոջը, իսկ հետո քո զավակներին։ Շատ հավանական է, որ դուք արդեն գիտեք որոշ մեղքեր, որոնց կարիքն ունես խոստովանելու, սակայն մինչ այս պահը դրանք ապահով թաքցրել ես։ Թույլ տվեք անկեղծորեն ասել ձեզ, չկա ոչ մի թաքստոց, որ կարողանա ծածկել այդ մեղքերը։ Երբ աշխատում էի այս գլխի ձեռագիր տարբերակի վրա, ես անակնկալ մի նամակ ստացա քրիստոնյա ամուսնական սույկից, ու մի քանի տարի էր ինձ ճանաչում էին։ Մենք նրանց կկոչենք Դեյվիդ եւ Ռոզմարի։ Մի քանի ամիս դրանից առաջ Դեյվիդը որոշել է հատուկ տեսակի ծոմ վերցնել, ձեռնպահ մնալ ոչ միայն կերակուրից, այլ նաեւ այլ զվարճություններից, որոնք լցվում են մեր մեջ ու մեզ անզգա դարձնում Սուրբ Հոգու ձայնի հանդեպ։ Նրա ցուցակի մեջ մտնում էին հեռուստացույցը, ֆիլմերն ու բազմազան երաժշտական ձայնագրությունները։ Ռոզմարին իր նամակում որոշ բաներ էր կիսվել այն ամենից, ինչ այդ ծոմը բերել էր նրանց կյանքի մեջ։ Ներքևում մեջ բերում եմ նրա խոսքից մի հատված։ Այժմ թվում է, թե այն, ինչ Աստված ավելի վաղ էր սկսել ու հիմա էր շարունակում է անել, նրա համար է, որ ցույց տար մեզ, թե որքան շատ ախտ ու կեղտ կա մեր սրտերի մեջ։ Վստահ եմ, որ եթե նա որոշեր իմ բոլոր մեղքերը միանգամից ցույց տալ ինձ, ապա հենց նույն ա կընթարթում ես կմեռնեի։ Սակայն իրեն հատուկ քնքշությամբ և գթասրտությամբ Աստված քիչ-քիչ ցույց տվեց մեզ
այն ամենը ինչ է հաճելի չէր իրեն, իսկ նման բաներ այնքան շատ էին, թվում է կարծես իմ բոլոր մեղքերը խոստովանել ամիսներ է տևել։ Դեյվիդն էլ է նույն ընդգում։ Ծոմի ամենասկզբում Տերը Դեյվիդին շատ հստակ կերպով ցույց տվեց, որ ամբողջ ծոմը անօգուտ կլինի, եթե չխոստովաներ իր կյանքում եղած մեղքը։ Այսպիսով նա ամեն բան խոստովանեց Տիրոջը և ապաշխարեց։ Այնուհետև Տերը ասաց. «Այժմ քո կնոջն ասա»։ Եվ մեծ ցավով, հեզությամբ ու վշտով նա ասաց թաքնված մեղքերը, որոնց մասին ես երբեք չեմ իմացել կամ ենթադրել։ Աստված հստակ կերպով մեզ բերեց այս վիճակին ու մեզ հաստատեց Սուրբ գրքով վստահությամբ։ Դեյվիդի խոստովանությունը իրական ահազանգ էր մեր երկուսի համար, ինչպես նաև մեր մտերիմ ընկերների համար, որոնց պատմեցինք սրա մասին։ Աստված օգտագործեց այս իրավիճակը, ցույց տալու մեզ, թե որքան հեշտ է այս աշխարհի մտածելակերպը մթագնում մեր մտահորիզոնը, թե որքան հեշտությամբ է մեղքը սողոսկում մեր մեջ ու գերի վերցնում, թե և որքան շատ է մեր հույսը դնում մեզ վրա Աստծոն հուսալու փոխարեն։ Ժամանակ անցավ, ու Աստված կրկին ցույց տվեց մեզ, թե ինչպես մեր սրտերը չեն պահպանել, Աստված երկուսիս էլ ցույց տվեց բաներ, որոնք կուրք էին դարձել։ Դեյվիդն ազատվեց գրեթե իր ամբողջ երաշտական մեծ հավաքածուից։ Սա մի բան էր, որը ես նրան երբեք չէի կարող համոզել անելու։ Այսպիսով գիտեի, որ դա Աստծո գործն է։ Երեք բառերով կարող եմ նկարագրել, թե ինչ է տեղի ունենում մեզ հետ. ցավ, սրբացում, արթնություն։ Հիմա հասկանում եմ, թե իրականում ինչ է արթնությունը։ Դա չի կատարվում ինչ-որ կառույցում կամ միանգամից բազում մարդկանց ամբոխի հետ, այլ կատարվում է սրտի մեջ, որին էլ հանձնում է Աստծո փառավոր սիրուն և արձագանքում նրա սիրուն ու խրատին։ Ես ապշած էի ու շնորհակալ այն բանի համար, թե որքան նուրբ է Աստված գործում ինձ հետ։ Նրա խրատը գթարատ է և վերականգնող։ Որոշ հրաշալի բաներ էին կատարվել այս ամենի սկզբում։ Մի քանի ամիս առաջ Դեյվիդը մի խումբ տղամարդկանց խնդրեց միասին նախաճաշել ամեն երկու շաբթին։ Նպատակը միմյանց համար աղոտ կաներն էր։ Շատ շուտ վեր ենք են, ասենք ինդին գործնա, վեցին սա պատրաստ են սարտրված, կարան գրան ասենք ճաշարան, հանդիպենց ընգերներով հոսան, աղոտ խաներ մետ ամենան գործին։ Մեծ մասն եմ ասեն էլ է, մենք տես մի քիչ դարիք ուրիշ հասան, բայց ես հիշում եմ, որ գյուղում էի, սախքանում է Նպատակը միմյանց համար աղոտ կանելն էր ու իրենց կյանքի մասին կիսվելը։ Քանի որ Դեյվիդը նրանց պատմել էր մեզ հետ կատարվածը, այդ մարդկանցից գրեթե բոլորը գնացել էին ու իրենց կանանց խոստովանել որոշ գաղտնի մեղքեր։ Աստված սրբացնում է նրանց բոլորին։ Այժմ այս խմբի կանայք սկսեցին հանդիպել ու աղոթել իրենց ամուսինների համար։ Դա Սուրբ Հոգու ամենագեղեցիկ և բնական հեղումն էր, որ ես երբեք ապրել եմ։ Բնական ասելով, ես հետևյալը նկատի ունեմ. մեզանից ոչ ոք նույն եկեղեցին չի հաճախում։ Այս հեղումը ինչ-որ կառույցում չի տեղի ունենում, այլ պարզապես Քրիստոսի մարմինն է, որ ծառայում է միմյանց։ Դա հիասքանչ էր։
Եվ քանի որ մենք բոլորս նույն եկեղեցին չենք հաճախում, մենք կատարվածի մասին կիսվում ենք նաև մեր եկեղեցու հետ, ու կարծես այս ամենը տարածվում է։ Այն, ինչ այս ընտանիքի հետ է կատարվում, պետք է կատարվի միլիոնավոր ընտանիքներում, որտեղ չխոստովանված մեղք կա հոր կյանքում։ Շատ քրիստոնյաներ գիտակից են իրենց չխոստովանած մեղքի մասին, սակայն հետևյալ դիրքն են բռնում. Եթե այս բանը անտեսեմ շատ երկար ժամանակ, ապա այն կհեռանա, դա խաբ կանք է։ Մեղքն արդյունավետ կերպով լուծելու միայն մեկ ճանապարհ կա՝ սրտանց ապաշխարություն, դրան հաջորդող խոստովանության։ Իր հանցանքը ծածկողը չի հաջողվի, բայց խոստովանող ու թողողը ողորմություն կգտնի, առակած 28:13։ Սա բացահայտում է մեղքը լուծելու իրական պատնեշը, հպարտությունը։ Ինքներս մեզ ասում ենք, եթե այս մեղքերը խոստովանեմ, ես կնվաստանեմ։ Ոչ, դա էլ մի այլ խաբ կանք է։ Եթե խոստովանես քո մեղքերը, դու կխոնարհվես, եթե հրաժարվես խոստովանել դրանք, ի վերջո կնվաստանաս։ Աստված երբեք մեզ չի խոնարհեցնում, նրա միակ պատգամը հետևյալն է՝ խոնարհվեցեք։ Առաջին Պետրոս 5:6. Դա մի բան է, որ միայն դու կարող ես անել, ուրիշ ոչ ոք չի կարող քեզ խոնարհեցնել, նույնիսկ Աստված։ Սակայն եթե հրաժարվես խոնարհեցնել ինքդ քեզ, ուշ թե շուտ ժամանակ կգա, երբ կնվաստանաս։ Դու կանգնած ես ընտրության առաջ, կամ խոնարհեցնել ինքդ քեզ ու վստահել Աստծո ողորմության ու շնորին, կամ հրաժարվել խոնարհվելուց, որի հետևանքով է նվաստանալ իրավիճակների բերումով, որ քո վերահսկողությունից դուրս է։ Անմիջում անել շարունակ։ Ունի չան ժամանակ։ Ում խոստովանել։ Հա։ Գուցե հարցն ես, ում պետք է խոստովանել։ Մենք հետևյալ կերպ պատասխանեց։ Խոստովանությունը պետք է լինի այնքան ընդարձակ, որքան հանցանք։ Ինչ անշարը։ Ուրեմն խոստովանի բոլոր նրանց, ովքեր վնասվել են քո մեղքի պատճառով։ Նախ եւ առաջ ամեն մեղք հակառակ է Աստծո։ Թեպետ Դավիթի մեղքը վնասել հասցրել երկու անձնավորության՝ Բերսաբեին, ում նա գայթակղեց շնություն գործելու, եւ Ուրիային, նրա ամուսնուն, ում սպանությունը Դավիթը ինքն էր ծրագրել։ Սակայն նա ասաց Աստծուն. «Մի միայն քո դեմ մեղանչեցի, ու չարը քո աչքի առաջ գործեցի»։ Սուրբ Հոգու քննող լույսի մեջ Դավիթը հասկացավ, որ մեղքը առաջին հերթին թշնամություն է սուրբ և սքանչելի Աստծո դեմ։ Աստծուն խոստովանելիս հիշեք, որ դուք նրան ձեր մասին չեք պատմում մի բան, որ նա դեռևս չգիտի։ Խոստովանության նպատակը Աստծուն տեղեկացնելը չի, այլ մեղքը լույսի մեջ բերելն է, որտեղ նա կարող է լուծվել։ Աստված խավարում եղած մեղքը չի ներում։ Եթե ցանկանում ենք նրա ներումը, ապա պետք է մեր մեղքը Երևան հանենք նրա սքանչելի լույսի մեջ։ Եթե դեռևս տարակ ուսում եք ձեր խոստովանությունն անելու վերաբերյալ, թույլ տվեք հիշեցնեմ ձեզ Աստծո պարզ պայմանը. եթե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է ու արդար, որ մեր մեղքերը ների մեզ ու մաքրի մեզ ամեն անիրավությունից, առաջի Հովհաննես 1:9։ Այս քաջալերանքի խոսքը նաև նախազգուշացում է. Եթե խոստովանես քո մեղքը, ապա Աստված խոստացել է ներել քեզ, բայց նա երբեք չի խոստացել ներել այն մեղքերը, որոնք չենք ցանկանում խոստովանել։
Այստեղ մի պահ էլ կանգառնեմ։ Կան մեղքեր, որ մենք չենք ցանկանում խոստովանել։ Երևակայ չկան մեղքեր, բայց պարզապես ինչ-որ խոստովանելու, ոչ թե չեն ցանկանում խոստովանել, խոստովանել, ամաչը չէ, խոստովանում երբեմն կարվա հաճույքում։ Ու խոստովանում, այս խոստովանում։ Բայց ո՞վ կսրբվես ասում կողմից։ Հա, ես դեմ չեմ, որ կսրբվեմ, մարդ կսրբվեմ։ Դրա համար խոստովանության երկու տեսակ է, չէ՞, ընդհանուր խոստովանություն կա և համակարգ խոստովանություն կա։ Ընդհանուր խոստովանության, ասում ես խոստովանում երկու դեպքում, և ընդհանուր խոստովանության ժամանակ և հատական խոստովանության ժամանակ, երկուսն էլ ասում ես խոստովանում։ Բայց ինչի՞ մարդիկ գնում միշտ ընդհանուր խոստովանության։ Այսինքն մարդ ցանկություն ունի խոստովանել, պարզապես ունի բարդություն խոստովանության։ Այստեղ կոնկրետ ընտանիքի վերաբերյալը, օրինակ, ես այսպես, ինչի՞ ես հարցը այստեղ տվեցի, ձեզ ի՞նչ ա թվում, մեր ընտանիքները տեղյակ չեն մեր ճիշտ ու սխալ քայլերից։ Տեղյակ են, որ տարիքում լինի, երբ քո հաջորդը տեսնում ա, որ դու խոնարհվում ես Աստծո դեմ, ինքն էլ ա սովորում խոնարհվելը։ Եվ մյուսը, որ մենք որ մեղքեր ենք արել, օրինակ Անդրե Մյուրիում մի գիրք ունի, որ հավատացյալը չպետի հիմնանա։ Ես կողմնակից եմ իր գաղափարին, ինչի՞, որտեղից հիվանդությունը։ Մեղքի պատիժա, չէ՞, ուրեմն մեղքի ու մահվան օրենքն ա, որ մեզ բերում ա ձախորդություն, հիվանդություն, ես բոլորս հոգի նման չենք փորձվում, հա՞, ի՞նչ ա լինում, որ նախ մեր չխոստովանած մեղքը, ոնց որ ես մարդն ասում, Սուրբ գրքում չկա տեղ, որ մեր չխոստովանած մեղքերը Աստված պիտի ների։ Երկրորդը, մեր չխոստովանած մեղքերը միշտ զենք են մեր թշնամի սատանայի ձեռքին, որ միշտ հարված ուղի, թե մեզ, թե մեր սերունդներին։ Օրինակ, այսօր չունենք մեղքեր, որ ոչ թե իմնա է, մի քանի պապ են կոմ գնամ, դեռ այդ հարվածներն են գնում։ Ճիշտ է, թե չէ։ Եվ մյուսը, որ իրական խոստովանությունը շատ մեծ բան ա, դու օրինակ ես լինում քո ընտանիքին, որ ես տիրոջ դեմ իմ անարատությունը պահում եմ։ Իսկ երբ դու էդի պահում ես, ոնց որ քո սերունդն էլ ա մտածում, ինչ որ բաներ էլ կա, Աստծուց կպահեմ, բայց դատաստանի ժամանակ որտեղ որ չկա։ Ճիշտ է, էլ դատաստանի ժամանակ մեղագար չկա, որ ես այդ պահածներիս պաշարնել այդ օրը վերացնեմ, այս նրբությունները կա։ Օրինակ, այս վերջում մի քրիստոնեական զրույց եղա, մեկը պատմում ա, որ քրոջը դիտողություն արել, որը տես չի կյանքը, ասել ա, ես վստահ եմ իմ փրկության վրա։ Ի՞նչ ա դուրս գալիս, ավետարանն ա սխալ գրում, եթե մեզ ասում ա, օրինակ, ձեր խոսքով համոզված լինի, ձեր կարգով վայելչությունով ապրեք, ձեր նիստուկացը բարի վկայություն բերի, հա՞։ Բայց ինչո՞ւ ա վստահ։ Դե մարդը վստահ ա։ Վստահ հենց սխալ է, հենց վստահ ա։ Ինչի՞ է մեզ օրինակը բերում, երբեմն մենք մեզ համար գորինում են փրկություններ։ Եթե ես վստահ եմ իմ բոլոր քայլերին, ու իմ քայլերը չեն համապատասխանում ես գրքին, ուրեմն ես ես գիրքն եմ սուտանում։ Հիսուսն էլ ասեց, ավելացնեք էլ երկնքի թագավորությունից պակասելու եք, պակասացնեք էլ պակասելու եք։ Այո։ Շարունակենք։ Նաև նկատեք, երբ Աստված ներում է, նա մաքրում է մեզ ամեն անիրավությունից, որ կապված է մեր մեղքի հետ։ Եթե ներվել ես, ապա նաև մաքրվել ես ամեն անիրավությունից։
Եթե քո սիրտը չի մաքրվել, ապա հավանաբար դա նշանակում է, որ դու չես ներվել։ Հնարավոր է, որ իսկապես չես ապաշխարել։ Կլինի՞ սենց։ Այո, կլինի։ Եվ այսօր մանավան այսօրվա մարդությունս 80% չարաչար սխալվում են, թե մենք ապաշխարում ենք։ Մենք ձև ենք ապաշխարում։ Շատ է բարձանի քարտեզներ, որ ապաշխարը ցնում են նա շատ շատ չի մնաց։ Մենից երկու քանի դեպք պատմեց, որ խոստովանել են, բայց չի ներվեց, չեն ապաշխարը։ Կներես, էլի ես այս բանը գողացել եմ, վերում եմ, տալիս եմ են, ավ, խոստովանում եմ, ների էլի գողացել եմ, էլ մի ժջելից եմ մի պատան։ Ու դա այն է պատմեց, որ ասմա խոստովանեց, ալում եմ արին ու մատեն, այն ես մեզ ինչ էր բարուս կտաց։ Շատ դեպքերում այն մեղքերը, որ խոստովանում ենք, ազդում են այլ մարդկանց վրա։ Նման դեպքերում պարտավոր ենք հնարավոր պահին մեր խոստովանությունը բերել այն բոլոր մարդկանց առջև, ովքեր կրել են մեր մեղքի ազդեցությունը։ Եթե ընտանիքի հայրը մեղք է գործում, ապա նրա մեղքը հավանաբար այս և այլ կերպ ազդում է իր ողջ ընտանիքի վրա։ Առաջին անձնավորությունը, ում նա սովորաբար պետք է խոստովանի, իր կինն է։ Եթե նրա զավակները դեռևս փոքր են և անչափահաս, նա պետք է զգուշ լինի, որ այդ մեղքի մասին խոսի այնպես, որ չխոցի նրանց զգայուն խիղճը։ Նախտան խոստովանելը հայրը պետք է Աստծուն սրտանց խնդրի, որ իր առջևից գնա ու իր ընտանիքի անդամների սրտերը պատրաստի։ Նա նաև պետք է խնդրի, որ Աստված առաջնորդի իրեն, թե երբ և ինչպես պետք է անի իր խոստովանությունը։ Եթե անկեղծ ես ու բաց Սուրբ Հոգու հանդեպ, նա քեզ ցույց կտա այն հատուկ մեղքերը, որ պետք է խոստովանես։ Սովորաբար հայրերի մոտ դրսևորվող մեղքերից որոշները անհամբերությունը, դյուրագրգիր լինելը, անվերահսկելի բարկությունն են։ Հայրերը, ինչպես բոլոր տղամարդիկ, նաև հաճախ են գայթակղվում սեռական պղծության, լինի գործով, թե մտքով։ Մեղքերից մեկը, որ այսօր սպրկացրել է բյուրավոր տղամարդկանց, պորնոգրաֆիան է։ Աստվածաշունչը երբեք չի խոսում փոքր մեղքի մասին։ Առաջին Հովհաննես 5:17-ում առաքյալը հիշեցնում է մեզ, որ ամեն անիրավություն մեղք է։ Արդարության և մեղքի միջև ոչ մի միջին սահման գոյություն չունի։ Ամեն բան, ինչ արդարություն չէ, մեղք է։ Մյուս կողմից Աստվածաշունչը որոշ մեղքեր դասակարգում է որպես մեծ մեղք։ Օրինակ, երբ Հովսեփը պետապրեսի կնոջ հետ շնություն գործելու փորձության էր ենթարկվում, նա բացականչեց. Ես ինչպես գործեմ այդ մեծ չարությունը ու մեղան չեմ Աստծոդեմ։ Ծննդոց 39:9 Դավթի նման Հովսեփն էլ գիտակցում էր, որ նախ և առաջ նա Աստծոդեմ կմեղանչեր դրանը։ Մթնշաղի գոտուց դուրս։ Բյուրավոր քրիստոնյաներ այսօր ապրում են, ինչպես ես եմ կոչում, հոգևոր մթնշաղի գոտում։ Նրանք չեն քայլում Աստծո հաճության հստակ լույսի մեջ, իրենց կյանքն ապրելով Աստծո հանդեպ անկեղծ հնազանդությամբ, ոչ էլ ապրում են բաց մեղքի գիշերային խավարի մեջ։ Սակայն ավետարանը մերժում է հոգևոր չեզոքությունը։ Եթե նպատակ ունես լինել այնպիսի հայր, ինչպիսին Աստված փնտրում է, ապա պետք է կամենաս քո ամբողջ կյանքն ու սիրտը բացել նրա առաջ։ Երբ թույլ տաս նրան Երևան հանել քո բոլոր մեղքերն ու իր սրբացնող գործն անել քո մեջ,
ապա դուրս կգա մտնես, կգաս մթնշաղի գոտուց եւ կմտնես Աստծո հաճության հստակ լույսի մեջ։ Այդտեղ դու կսկսես հասկանալ այն ամենը, ինչ իր մեջ ներառում է հայրը։ Օրինակ ես հետաքրքիր է ասում եմ։ Մարդիկ երևի ես իմացել եմ, էլի գնացել եմ բանկացել, ավելի չաղից դա, ողոս դեմ ունի տես դա չէ։ Մարդում, սնի ես է։ Ամուսնանարն ամեղկը։ Մեղկ չէ, դժվորը։ Մարդականությունները կատարել եմ նաև հեշտը։ Մենակ թողենք Աստված մեր ձեռից բռնի ու տանի, մեր եսն ա, որ մեզ չի փոխում Աստծո ներդեմ։ Բանը շատ ազդեմ է ես էդ մարդարովի մեջ է, ասում ա, ես արդապետը կարծել ես կնգամոտ, կիսամեր պարտածել, ասում ա, դու պետի կանանց հավաքես, սովորացնես լուտ մնարանց, ես կարդացել, Արդեն խորենացու ողբը, այդքան էլ չի անցել հայոց մեծ դարձից։ Այն են ես բանակրել, որ կարդում ես ընցել հիմա է։ Բայց ամեցք է, ամեցք է ինչ։ Չգա, ինձ ավսոր է սիվի։
դրա հասնում են դեր ճանապարհները ԿԳԲ-ի շեֆներ ծուփած արտարված է սեզիով այդ մասնանը այն ամիկաս մայրի աշկը ցիրուսը կարող որ տեղերով փոխվենք ինչ կան ես ասում եմ ցիրուս փոչից կապես աշկը դասվա ես ասում եմ չէ էլի ես պիտի դես բանանը հասնում են դեր ասում են հենց այս Պողոսի գործերը բերեք մի հատ մենք էլ դես քարտուղար ասում են Պողոսում Սիբիր են ասորը գյուղեր են սպանել ասում են ո՞նց են սպանել մարդը դեմս կանգնածա ասում են կներ է քարնել են ինչ բան գործերը վերում են ասում են դու արդարացված ես այդքան կտանքներից հետո դու ազատ մարդ ես իսկ այն քաղաքի շեֆին է դնում են ավտոր որ որպես մարդած բան կապ չգիտեմ ինձ Ստալինի մահից հետո այս Ստալինը որ մեռնում է լացում է բան սիրական քանի ի՞նչ է բայց ի՞նչն է գյուղի ամենախոր գյուղը խաչքերը մարդը դրած խաչը փորում է գալիացնում շուշուտ քան դեր խաչը ասում չէ քան դեր արտուարը ուզում է խաչը քանդի սրան խփում է մի հատ աստանը գյուղում է մի հատ գիժ արում է քերս ի՞նչ են դատում այս գիժը ի՞նչ արն ասում դե գիժը ի՞նչ դատը կոլոք մի հատ գիժը գինը է դի այդ հանրներն այդ ժամանակ հատվածի համար Գիշերն ցույց տալիս է, ժամը 12-ն է մեկ։ Մեր գյուղում իրական դեպք, որ բանել են, մեկին բանել են ժողովրդի ճշնամին հանել։ Ուրեմն ստիպել են կնքանացնել ծավալը, հարա որ մենք ուտենք, կոպնած են, որ քո մարդու պետք է սպանենք։ Մարդուն իրան հայատում, այդ խոսքը ա եղել, այդ խոսքը մինչև հիմա ասում է՝ «Տարա մարդ չես վիզիտ մեկնի, որ կդեր, քեսերի վիզիտ բացել»։ Հա։ Բարել է, հա, շատ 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 նարվացել, ասում եմ, չի։ Սա ժամը չէ, սա ինքը առաջնորդ մահացել էր, բոլորը լացին էր, հարավ ամերիկա, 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 ամերի